վերաբերմունք է ընդհանուր։ Այսինքն մեզ համար ինքը չափորոշի ինչի մնալու մնացել։ Որտեղ ինքը ապրեց, դերևս կարող ենք ասել ճիշտ կան, բայց ինքը 60 կյանք ապրեց։ Ինքը դերևս խորտային վերջին տարիներին պայքարում էր Հայաստանի անկախության համար։ Անցավ խորտային այդ մամիշ մեքենայի բոլոր աշճաներով։ Դատապարտվեց, նստեց, որից հետո եկավ և ձեռնամուխ եղավ Հայաստանի ազատագրական պայքարին։ Տեսեք, 88 թվականից հետո ինչ տեղ ունեցավ մեր երկրում։ Մի կողմից ահավոր երկրաշարժ էր, մյուս կողմից փլուզում էր, արդեն փլուզում էր խորհրդային միությունը և անկախացման պրոցեսներ դնում մեր երկրում։ Հայաստանը դրանից առաջիններից մեկը և Անդրանիկը այդ առաջիններից մեկի առաջինն է։ Ես հիշում եմ, որ մենք ձեռնամուխ եղանք ֆինագործանը, որովհետև հասկանում ենք, որ անկախությունը յոթից ոչ մեկի չեն դա։ Անկախությունը իր մեջ պարունակում է նաև պայքար, պատերազմ, արյուն, արնահեղություն, որևից է երկիր անկախության չի ասեց, այնպես երկրից չեն նվերել։ Անկախության համար պետք է պայքարել։ Եվ մենք զբաղվում ենք ֆինագործությամբ։ Ամենակարևոր, որ հիմա մեր օգտասարքների ցանկալի փոխանցել հետևյալներ են, մենք փորձակում ենք ականանետ, հա, ես դրա ինժեներ կոնստրուկտորն եմ, փորձակման պատասխանատուն։ Երբ Անդրանիկը փորձեց, փորձարկեց, ջրանջուն ենք դնում, չափում ենք իշխան գնում, որ գրաֆիկներ ենք կազմում, հաջորդը գնացես, ես գնացի, հետո հաջորդը էլի ես է ուզում գնալ, որտեղ ինքն էր ուզում անում, ասի չէ, դու գնացեք այն առնոր, դու կնահապակին գեր եք, դու պես տարապանքու ողովանցել ենք, մենք երիտասարդ ենք, մենք պետք է անենք եվ այլ որ ասեց, ձերքս բռնեց, հեռու քաշեց, ասեց լսի, որտեղ կա վտանգ, մենք հավասարել ենք, եթե ոչ, հավաքը առաջին է։ Եվ հիմա երբ մեր երիտասարդները հարաբերվում են այդ ինչ-որ լարված իրավիճակներն են հայտնվում, սա էլ ազգային պայքար է, որը ձևանում չի դառնում 88-ի ազգային պայքարից, շատ հաճախ ես ընդունում եմ մեր երիտասարդներից առաջ, կամ եթե որը ձևանում եք ուզում ոշոտել նրանց, փորձում եմ պաշտպանել։ Եվ հիշում եմ Անդրանիկի այդ ոսկերը, որ ավակը պետք է առաջինը այդ և բազմաթիվ այլ մտքեր, խորհուրդներ Անդրանիկ Մարտյանին մեզ հետ յուրաքանչյուր օրը։ Նա ապրեց ազգային կյանքով, լիարժեք կյանքով, նա տեսավ իր պայքարի խորհրդային միության ժամանակ մարդը, որ պայքարում է իր մտքեր, իր պետության, անկախության համար և տեսնում է այդ անկախությունը, հետո ինքը դառնում է այդ անկախ պետության վարչապետը, ամենաերկար վարչապետը, որ տեղ ունեցել նույն եղել է մեր երկրի պատմության մեջ 7 տարի։ Եվ ամենակարևորը, ինքը հարաբերվում էր բոլոր հետ, ընդդիմություն լիներ իշխանական կուսակցությունները, նմադիր կուսակցությունները, բոլորի նկատմամբ հարգալից վերաբերմունք էր, բոլոր լարված իրավիճակներում փորձում էր լեզու գտնել և ինքը բերել։ Ինքը լսում էր բոլորի տեսակետները, իրեն հայողի տեսակետները էր ուզում ձեր։ Այդպես պատճառով շատ հաճախ են ասում են համերաշխության, փոխմբռնման խորհրդանիշ, այդպիսին էր։